Բարի երեկո, երկրի հարցն է երկրի մեդիայի եթերում։ Նախընտրական շրջանում խոստովանենք չափազանց մեծ հանրային կշիռ ազդեցություն ունեցան հրապարակված սոցհարցումները, որոնք անվիճելի առաջատարներ էին համարում Ծառուկյան Դաշինքին, Հայաստանի Հանրապետական Կուսակցությանը եւ Ելք Դաշինքին, թեև տարբեր թվերով տարբեր տոկոսներ էին ներկայացում։ Եվ հետաքրքրական է, որ առաջատար 3 ուժեր, ինչպես եւ մնացած 6 ուժերը չէին հավատում, հավատ չէին ընծայում առանձնապես այս սոցհարցումներին։ Ընդդիմությունը պնդում էր, որ դրանք պատվիրված են իշխանությունների կողմից, իշխանությունն էլ ասում էր, թե տարածքային տեխնացուների կշիռ ազդեցությունը դրանում հաշվառված չէ, եւ այդ դեպքում իրենց տոկոսը շատ ավելի բարձր կլիներ։ Ինչևէ, երկրի հարցը այս շաբաթվա քարոշչական վերջին շաբաթվա վերջին 3 օրերին հրավիրում է ֆավորիտ 3 ուժերի ներկայացուցիչներին։ Մենք այստեղ արդեն լսել ենք Ելք Դաշինքի եւ Հանրապետական Կուսակցության ներկայացուցիչներին, այսօր էլ հյուրընկալել եմ Ծառուկյան Դաշինքի անդամ ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության ղեկավար Նաիրա Զոհրաբյանին։ Նաիրա Զոհրաբյանը ծնվել է 1965 թվականին Երևանում, ավարտել է Երևանի Գեղարվեստատատերական ինստիտուտի թատերագիտության բաժինը։ 1992-ից 2007 թվականներին աշխատել է Աշ, Առավոտ, Հայոց աշխարհ, Հայկ, Հայկական ժամանակ պարբերականներում, Կենտրոն հեռուստաընկերությունում։ 2007-ից ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության անդամ է ապա ղեկավար։ 2015-17 թվականներին եղել է Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ։ Բարի երեկո, Տիգին Զորաբյան։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերությունը։ Դուք ի՞նչ չեք հավատում այս սոցհարցումներին, անգամ նրանց, որոնք դες առաջին տեղ են տալիս։ Ոչ, չենք հավատում։ Եվ եթե հիշում եք, երբ որ այսպես կոչված չինական գելափը, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ այդ Gallup International անվանումով հանդես եկող օֆիսը որևէ կապ չունի իրական Gallup-ի հետ, հրապարակեց իր առաջին սոցհարցումը, որտեղ Ծառուկյան Դաշինքը առաջատարն էր, հենց նույն օրը ես ասացի, որ հանգիստ հարգելի լրագրող գործընկերներ եւ քաղաքական ուժեր, ուղիղ 20 օր հետո նույն այս Gallup-ը հրապարակի հետեւյալը, որ քանի որ հանրապետականի հիմնական քարոշչական կրող վարչապետ Կարեն Կարապետյանը ունի 82 ռեյտինգ, ահա այդ ռեյտինգը շատ ակտիվ աշխատեց եւ բնականաբար արդյունքները փոխվեցին եւ դիրքավորումները փոխվեցին։ Այսինքն մտածված տեխնոլոգիա էր այն։ Իհարկե, մտածված, բայց շատ պրիմիտիվ, որովհետեւ բոլոր ընտրությունների ժամանակ իշխանությունը օգտագործում է նույն տեխնոլոգիան, հավաստիության, ճշմարտանմանության իմիտացիա ստեղծելու համար։ Իրենք նաեւ նախորդ ընտրություններում նույն իդե պետ կազմակերպություններն էր, եթե չեմ սխալվում, կոոպերատիվ չինական արտադրության առաջնությունը տալիս են Ծառուկյան Դաշինքին, Բարգավաճ Հայաստանին, հետո արդեն ասում են, դե ինչ անենք, հանրապետականի հզոր քարոզիչները, այս դեպքում արդեն հանրապետականի հզոր, ուրեմն ռեյտինգային ռեյտինգ ունեցող քարոզչական հիմնական, ուրեմն այսպես քարոզիչը, վարչապետը այնպիսի քարոզարշավ տարա, որ օբյեկտիվորեն դիրքերը եւ դերերը փոխվեց։ Ոչ Դավիթ չենք հավատում, ոչ այդ կոոպերատիվ չինական Gallup-ին, ոչ ռուսական այդ կազմակերպությանը, Հայաստանում ցավոք սրտի այս պահին սոցիոլոգիան գտնվում է իշխանության գրպանում։ Մենք մի սոցիոլոգիական հարցման ենք հավատում, դա այն սոցիոլոգիական հարցումն է, դա որը մենք տեսնում ենք Ծառուկյանի եւ Ծառուկյան Դաշինքի տեխնացուների ու հատկապես Ծառուկյանի հետ հանդիպման եկած բազմահազար ժողովուրդը, դա մեզ համար միակ ճշգրիտ արդար սոցիոլոգիական հարցումն է։ Շատ լավ, Տիգին Զորաբյան, ամենաշատը այս օրերին դուք եք խոսում 50+1 հավաքելու մասին, կային մեծամասնություն ձևավորելու մասին, կարծես անգամ ավելի վստահ, քան հանրապետականը։ Ինչու եք պնդում ձեր հաղթանակը կային մեծամասնություն ձևավորելով։ Որովհետև մենք վստահ ենք, որ այս անգամ Ծառուկյան Դաշինքը ստանալու է մեր ընտրողների բացարձակ մեծամասնությունը։ Կհարցնեք, ինչու ենք վստահ։ Ես ձեզ պատասխանեցի, որովհետև մարտի 5-ից մեկնարկած քարոզարշավի այս ողջ օրերին մենք ունեինք 10 քարոշչական թիմ եւ դրան զուգահեռ Գագիկ Ծառուկյանը առանձին, որպես մեր հիմնական այսպես քարոշչական դրոշակակիր տանում էր քարոզարշավը եւ բոլոր մարզային հանդիպումներում մենք եղել ենք Երևի հանրապետության միջին փոքր բոլոր համայնքներում, չհաշված որ Ծառուկյան անձամբ եղել է բոլոր 1 համայնքներում, մենք տեսել ենք բացարձակ, այո, 50 համայնքում միայն ինքն է եղել, 120 համայնք
համայնքում միայն ես եմ եղել, 117 համայնքում միայն Միքայել Մելքումյանն է եղել, չհաշված մեր մյուս 8 քարոզիչներին, Ուրիխանյան Տիգրանը, մեր Ադամյան Սամվելը, Ենֆիաջան Վահեն, բոլորս, բոլոր տեղերում մենք փակել ենք ըստ էության Հայաստանի Հանրապետության ողջ քարտեզը, ամենուր մենք տեսել ենք բացարձակ անվերապահ վստահություն Ծառուկյանի հանդեպ, մի բաներ ասում ժողովուրդը, մենք մեր ձայնը տալու ենք Ծառուկյանին եւ տալու ենք Ծառուկյան դաշինքին, պահեք մեր ձայնը, այլ խնդիր, այլ բանավեճ մեր եւ քաղաքացու միջև չի եղել։ Շատ լավ, Տիգին Զորաբյան, վարչապետի թեկնածու շուրջ որոշակիություն կա Ծառուկյան դաշինք։ Գիտեք, եթե ես ասեմ, որ այսպես վերջնական քննարկումներ եղել են, այդպես չէ, բայց ես կարող եմ ասել իմ անձնական տեսակետը եւ ես կարծում եմ դա այդպես էլ պիտի լինի, վարչապետի Ծառուկյան դաշինքի թեկնածուն Գագիկ Ծառուկյանն է։ Ինքը կհայտարարի այդ մասին մինչև վաղը երեկոյան, որովհետեւ ավարտվում է արդեն։ Ես չեմ կարող ասել, պարոն Ծառուկյանը կհայտարարի թե ոչ, բայց ես ասում եմ այն քննարկումները, որ կա դաշինքի ներսում, դա տրամաբանական է, դա բնական է եւ դա այդպես էլ պիտի լիներ։ Մեր դաշինքի առաջնորդը մեր վարչապետի թեկնածուն է, որովհետեւ ինքը չբացարեց նաեւ իշ կողմից այլ անձի նշանակումը ձեր հաղթանակի դեպքում։ Ես այդ տարբերակներ չեմ բացառում, բայց եթե դուք իմ անձնական կարծիքն եք հարցնում, ես ասում եմ, որ ճիշտ կլինի եւ դա մեր կուսակցության եւ դաշինքի մեծամասնության տեսակետն է, որ Ծառուկյանը լինի Ծառուկյան դաշինքի մեր կառավարության վարչապետը։ Ի Զորաբյան, երկու օր առաջ, երբ ձեր եզրափակիչ միջոցառումներ մարզահամերգային համալիրում, Ծառուկյանը 15 միլիարդ դոլարի խոստման մասին խոստում տվեց, ասելով, որ իր ընկերներն են զանգարել եւ առաջարկել իրեն, ձեր հաղթանակի դեպքում, իհարկե, կային մեծամասնություն զարալու դեպքում, շատ տնտեսագետներ, քաղաքական ուժեր, վերլուծաբաներ դա անհավանական մեծ թիվ են համարում, 15 միլիարդ դոլարը։ Գիտեք, ես խորհուրդ եմ տալիս բոլոր տնտեսագետներին, բոլոր անհավատներին մեկ բանում վստահ լինել. Ծառուկյանը հենց այնպես որևէ հայտարարություն, այդ էլ այդ կարգի հայտարարություն, դուք հասկանում եք այդ հայտարարության քաղաքական գինը եւ հասկանում եք այդ հայտարարության քաղաքական պատասխանատվության գինը, չեր արվի։ Ես ամենայն մանրամասնությամբ տեղյակ եմ, թե ովքեր են այդ ներդրողները։ Այս պահին ես իրավասու չեմ որևէ անուն հրապարակել, նաեւ երկրների անուն հրապարակել, քանի դեռ Գագիկ Սարուկյանը եւ այդ ներդրողները իրենք չեն խոսել այդ մասին, բայց ես ձեզ վստահեցնում եմ, արվել է իսկապես հայտարարություն, որի տակ կա իրապես ռեալ ծրագիր։ Այո, երբ որ Ծառուկյան դաշինքը կստանա ընտրողների բացարձակ մեծ ամասնությունը, վստահ եղեք, որ այդ ներդրողները ոչ թե մենք կհայտարարենք, ոչ թե Ծառուկյանը կհայտարարի, այլ այդ ներդրողները շատ կարճ ժամկետում իրենք կներկայանան, իրենք կներկայացնեն ծրագիրը, իրենք կներկայացնեն ոլորտները, թե որտեղ են արվելու այդ ներդրումները։ Մեկ բան վստահաբար կարող եմ ասել, այդ ներդրումները անպայմանորեն լինելու են, բայց լինելու են այն դեպքում, երբ որ իրենց համար կլինի Հայաստանում վստահելի իշխանություն, իրենք վստահում են Ծառուկյանին եւ Ծառուկյանի իշխանությանը։ Հիմա այսօր ինձ նաեւ Ազատություն ռադիոկայանի իմ գործընկերները հարցնում էին, եթե այդ ներդրողները կան, ինչու հիմա իրենք չեն անում այդ ներդրումները, չեն անում, մեկ պարզ պատճառով, չեն վստահում գործող իշխանությանը։ Մամուլը գրեց, որ խոսքը առավելապես արաբ շեյխերի մասին է, կա որևէ հստակություն։ Ես կրկնում եմ, ես իրավասու չեմ որևէ անուն հրապարակել, քանի դեռ այդ մասին չեն խոսել ներդրողները եւ Գագիկ Ծառուկյանը։ Շատ լավ։ Տիգին Զորաբյան, վերջերս քարոզարշավի ժամանակ մի առիթով ասացիք հետեւյալը. Հանրային վստահությունը Ծառուկյանի եւ Դաշինքի նկատմամբ այնքան մեծ է, որ մենք միանշանակ ստանալու ենք 50+1 ձայն, բայց ցանկացած այլ իրավիճակի դեպքում միակ քաղաքական ուժը, որի հետ Ծառուկյան Դաշինքը չի գնալու որևէ համագործակցության, կլինի անոնը կոալիցիա, ազգային համաձայնության կառավարություն, ազգային եղբայրության համադաշնություն, թե ինչ ՀՀԿ-ն է։ Նաիրա Զոհրաբյան։ Մյուս ընդդիմադիր ուժերն է թերևս շատ լավ ծանոթ եք, ասում են հետևյալ, օրինակ ելքը, ասում է, քանի դեռ Գագիկ Ծառուկյանը անձամբ չի հայտարարել, որ հանրապետական կուսակցության հետ չի գնա կոալիցիայի, մենք չենք վստահում։ Ուրեմն ես կարծում եմ, ելքի մեր գործընկերները զբաղված լինելով, ասենք, տանիքների վրա եւ տարբեր տեղերում իրենց քարոզարշավ անցկացնելով, չեն հետևել, օրինակ, Վեդիում Գագիկ Ծառուկյանի հայտարարությանը։ Վեդի քաղաքում ընդամենը օրեր առաջ Գագիկ Ծառուկյանը շատ հստակ հայտարարեց. Այո, ես ասել եմ, որ եթե չստանանք
50 գումարած 1 կգնան կոալիցիա, այո ասել եմ, բայց հարգելի ներկաներ եւ հարգելի լրագրողներ, ես արդյոք տվել եմ իշխանության անուն, ես արդյոք ասել եմ կոալիցիա կլինի իշխանության հետ եւ ավելացրեց, որ եթե այս իշխանության հետ Ծառուկյան Դաշինքը կամ Բարգավաճ Հայաստանը գնալու լիներ կոալիցիա, ապա դրա հնարավորությունը եւ առաջարկը եղել է 2012 թվականին, երբ որ Բարգավաճ Հայաստանը ստացավ 500,000 մոտ ընտրողի քվե եւ մեզ եղավ առաջարկ, գիտեպ ես ձեզ վստահեցնում եմ, որ որևէ քաղաքական ուժ եւ որևէ քաղաքական լիդեր այն առաջարկը, որ արվեց մեզ կոալիցիայի մի քանի նախարարական պորտֆելներ, մարզպետներ, չէր հրաժարվել, ինչը որ ունեք 2012 թվականին, ինչը որ ունեինք 2007-ին, եւ մենք հասկացանք, եթե դու չունես որոշումների վրա ազդելու բացարձակ քվոտա եւ ընդհանրապես պիտի պատասխանատվություն կրես քաղաքական մենաշնոր ունեցող քաղաքական ուժի տապալումների եւ ձախողումների համար, կոալիցիա չգնացինք 12-ին, եւ հիմա պարզ տրամաբանական հարց եմ տալի, ես հասկանում եմ, որ որոշ ընդդիմադիր քաղաքական ուժեր, ովքեր հասկացել են, որ իրենց համար ելք չկա, կամ իրենց ելքը խստագույնս նեղացել է, միակ այսպես խաղակարտը պիտի փորձեն հանրության մեջ սերմանել անվստահություն Ծառուկյան Դաշինքի հանդեպ, հարգելիներս, Ծառուկյանը ասեց, ես իմ անունը եւ պատիվը չեմ վաճառում, եւ ասեց, մենք գնում ենք վերցնելու մեծամասնություն, եւ հարգելի Դավիթ, Ծառուկյանը ասեց, եւ եթե այնպես ստացվի, այդպիսի իրավիճակեր կարող է լինել, որ Դաշինքը ստանա 47-48% ձայն, մենք ենք որոշելու ում հրավիրել կոալիցիա, միակ քաղաքական ուժը, որին չենք հրավիրելու կազմելու կոալիցիա, դա կլինի հանրապետական կուսակցությունը, եւ այսօր երկիմ գործընկերներից մեկն էլ ասեց, դե միգուցե անունը կոալիցիա չլինի, անունը կլինի ազգային համաձայնության կառավարություն, հիմա նորից եմ ասում, բացեք Հայկազյան եւ Սուքյասյան բարարանների համագործակցություն խորհրդանշող բոլոր հոմանիշները, անունը կլինի կոալիցիա, կլինի ազգային համաձայնության կառավարություն չեք հրավիրի, այսպես ասեմ, այո, կլինի ազգային համադաշնության եղբայրություն, թե որևէ այլ անուն, միակ քաղաքական ուժը, որի հետ բացառվում է համագործակցության որևէ ձևաչափ, որևէ ֆորմատ, հանրապետականն է, կհարցնեք, որ քաղաքական ուժերի հետ չեք բացառում, այս պահին ես որևէ անուն չեմ կարող տալ, նշեցի, հանրապետականը բացառում է, ես բացառի, թե եթե քննադատում եմ, ես կրկնում եմ, երբ մեզ համար պարզ կլինի, թե որ քաղաքական ուժերն են անցել խորհրդարան, որտեղ ես ձեզ վստահաբար կարող եմ ասել, ի տարբերություն անցած 20-22 տարիների ընտրությունների, այս ընտրությունների անկանխատեսելիության գործակիցը շատ մեծ է լինելու, եւ հանկարծ անակնկալի չգան որոշ քաղաքական ուժեր, ովքեր միանշանակ վստահ են, որ իրենք լինելու են խորհրդարանում, հանկարծ անակնկալի չգան, որ արդյունքում պարզվի, որ խորհրդարան անցել է այլ քաղաքական ուժ, որը բոլոր սոցիոլոգիական հարցումներով, ասենք օրինակ, չի հատում անհրաժեշտ շեմը, երբ որ պարզ կլինի, թե որ քաղաքական ուժերը կանցնեն խորհրդարան, այդ ժամանակ հնարավոր կլինի քննարկել համագործակցության ձևաչափ, կրկնում եմ, հարգելիներս, հանրապետական հետ բացառվում է, մնացածը տեսնենք, ովքեր կանցնեն խորհրդարան, կքննարկենք, բայց մենք այս պահին անգամ չենք էլ քննարկում կոալիցիայի հարց, որովհետև մենք գնում ենք վերցնելու մեր ընտրողների ձայների մեծամասնությունը։ Ինչ զորաբանից քննարկում եք երկրորդ տեղում հայտնվելու հնարավորությունը։ Ոչ, չենք քննարկում։ Եթե հանկարծ այդպիսի իրավիճակ ստեղծվի, դուք դες ինչպես կպայքանցնեք, շարունակեք մնալ ընդդիմությունում, այսինքն։ Եթե առաջին տեղում լինի հանրապետականը։ Ես անկեղծ ասած, գիտեք, իմ ֆրանսիացի մի գործընկերը, եվրոպացի, ես շատ ցավով եմ սա ասում, ասեց, որ եթե ձեր ընտրություններում պարզվի, արդյունքներում պարզվի, որ հանրապետականը կրկին, կարևոր չէ մեթոդները, հիմա կանդրադառնանք նաև հիմնական ընտրակեղծարարության մեթոդների, նյու ընտրակեղծարարությանը, որ գործադրվելու են, ես ցանկանում եմ, որ մեր ընտրողները իմանան, հասկանան ինչ են անելու եւ ինչպես դա կանխարգելել, ասեց, եթե քվեատուփերը բացվի եւ տեսնենք հանրապետական մեծամասնություն է կրկին, մենք ստիպած ենք լինելու արձանագրել, որ հայ ժողովուրդը տարապում է ստոկհոլմյան սինդրոմ, դրոմով, այսինքն պարզ է ձեզ այդ սինդրոմը, երբ որ պատանդ, այո, պատանդ վերցվածը սկսում է ինչ որ զգացմունքներ տածել իրեն պատանդ վերցրածի հանդեպ, սա ինձ համար ցավալի ձևակերպում էր, որ արեց ֆրանսիացին պատգամավոր գործընկերները, որտեղ ինքը շատ ճիշտ բան է ասում, մենք ասում ենք եղել ենք ամենուր, տեսել ենք տոտալ անվստահություն գործող իշխանության հանդեպ, եւ որևէ կերպ
հասկանալի չի լինի, որ համատարած դժգոհության ես այս եթերից չեմ հնչեցնի, հարգելով ձեր եթերը, հարգելով ինձ, հարգելով հեռուստադիտողին, այն հայհոյանքները, կարծում եմ նաև տեղյակեք, ձեր լրագրողներն էլ լուսաբանում են մարզային հանդիպումները, որ հնչեցվում է իշխանության և նրա առանձին գործիչների հանդեպ։ Ամեն դեպքում թերահավատները գրում են, որ Ծառուկյանի և Սերժ Սարգսյանի միջև արդեն իսկ կա պայմանավորվածություն, և եթե ընտրատեղամասերը բացելուց հետո հանկարծ արձանագրվի, որ Ծառուկյան դաշինքը հաղթում է ՀՀԿ-ին, ապա ամեն ինչ արվելու է տապալելու ձեր հաղթանակը։ Գիտեք, ես հասկանում եմ, որ բնության մեջ կան առողջ մարդիկ, բայց բնությունը տեղ է թողել նաև իդիոտների համար։ Ես հասկանում եմ, որ իդիոտիզմն էլ իրավունք ունի գոյություն ունենալու, բայց նույնիսկ իդիոտիզմը չափ ունի և չի կարելի իդիոտիզմը անգամ, որը այո բնության կողմից տրված իրավունք է որոշ լրագրողների, որոշ գործիչների, քաղաքական վերլուծաբանների, անգամ իդիոտիզմը չի կարելի չարաշահել։ Դա աբսուրդ է։ Ցանկացած, գիտեք, տրամաբան երբեմն այնպիսի հրապարակումներ են լինում, որ մտածում ես լավ, իդիոտիզմը, տխմարությունը, ինչ միջև ինչ աստիճանի կարող է այսպես իր ամպլիտուդը ծավալել։ Իհարկե ոչ, հարգելի իմ հայրենակիցներ, մեր բոլոր, նախ ասեմ, որ մենք բոլոր 2009 տեղամասերում ունենք շատ ուժեղացված հսկողություն, վստահված անձերի, հանձնաժողովի անդամների, դուք նաև գիտեք, որ այս անգամ աննախադեպ է նաև միջազգային դիտորդների ներկայությունը, միայն 650 միջազգային դիտորդ, էլ չեմ հաշվում տեղական դիտորդները, և ես կոչով դիմում եմ հանրապետական պոտենցիալ ընտրակեղծարարներին, ասեմ հիմնական ընտրակեղծիքը, որ արվում է։ Ես իհարկե ներեղություն եմ խնդրում քարոզարշավի մասնակից մնացած բոլոր քաղաքական ուժերից, բայց հանրապետականի հիմնական մրցակից Ծառուկյան դաշինքն է, ինչ են իրենք ասում։ Համատարած, ասում են գումարի մի մասը արդեն տվել են, երկրորդ մասը կստանաս այն ժամանակ, երբ որ քվյախցիկում Ծառուկյան դաշինքի քվյաթերթիկը չքվյարկված, կդնես ծոցակրպանդ կամ պայուսակդ, կհանես դուրս։ Կոնկրետ ձեր քվյաթերթիկը։ Կոնկրետ Ծառուկյան դաշինքի մնացածը իրանք չի ճանաչում։ Բազմաթիվ դիմել եք իրավապահներին։ Դիմել ենք ուրեմն եվրոպական մեր դիտորդներին և անգամ կազմակերպել ենք հանդիպում եվրոպացի դիտորդների այն քաղաքացիների հետ, առաջիկայում նաև իրենք հարկ կհամարեն իրենց զեկույցներում կզետեղեն, հիմա ես դիմում եմ բոլոր պոտենցիալ ընտրակեղծարարներին։ Դուք հիշում եք, որ 3 օր առաջ Եվրոպական միության դեսպան Պյոտր Սվիտարսկին, որը ևս ստացել էր այդ լրջագույն ահազանգը, հայտարարեց, որ միջազգային դիտորդները հաշվելու են տեղամասը փակվելուց հետո, քանի մարդ է մասնակցել կոնկրետ տվյալ տեղամասում, հաշվելու են, քանի ծրար կա քվյախցիկում, և հաշվելու են, քանի ուրեմն չօգտագործված բյուլետեն է մնացել քվյախցիկում։ Անգամ եթե մեկը պակաս եղավ, նշանակում է դուրս է եկել։ Եվ եթե եղան լրջագույն անհամապատասխանություններ, ես կրկնում եմ հարգարժան դեսպանի խոսքերը, եղան լրջագույն անհամապատասխանություններ, դա առաջացնելու է լրջագույն խնդիրներ, որտեղ ընտրական օրենսգրքում ամրագրված է, որ քվյախցիկից քվյաթերթիկ հանելը թույլ անթույլատրել է, և ես խոստանում եմ հանրապետական ռեյտինգային թեկնածուներին, մենք հատ առ հատ գիտենք, թե կոնկրետ որ ռեյտինգա, որ ռեգիոններում և որ ռեյտինգային թեկնածուներն են արդեն գործի դրել այս մեխանիզմը։ Տվյալ տեղամասում ընտրությունը հայտարարվելու է անբավեր, սա իմացեք, և մեկ էլ մի բան, որ հմտորեն թաքցնում են քաղաքացիներից, որոնց մղելու են կեղծարարության, թող տեղյակ լինեն, որ կատարվել է նաև լրջագույն փոփոխություն քրեական օրենսգրքում, և եթե նախկինում կրկնակհվյարկությունը և ընտրակեղծարարության այլ տեսակները ընդամենը 500,000 դրամի տուգանք էր, ասում էին գնա կեղծի, մենք քեզ տերենք, հարգելի պոտենցիալ ընտրակեղծարարներ, որ ձեզ մղելու են կեղծիքի, իմացեք, նոր քրեական օրենսգրքով դուք դատապարտվելու եք 3 տարի ազատազրկման, և ես ձեզ խոստանում եմ, որ ամեն ինչ անելու եմ, և նաև միջազգային կառույցների հսկողության ներքո, որ դուք ձեր պատիժը, կալենդարնը միջև վերջին օրը նստեք բոլոր ընտրակեղծարարները։ Քիչ ժամանակ ունենք, խնդրում եմ շարունակենք խոսել, ավելի շատ տպավորությունը, որ ընտրակեղծարարներին եք դիմում, թեև դա իհարկե զգաստացնող, սթափեցնող ազդեցություն է թողնում, բայց մարդիկ պետք է իմանան, որ այդ երեկ ահազանգ ստացանք, որ
Ավան massivi հանրապետական հզորագույն ճակերտավոր տեխնատուներից մեկը արդեն պատրաստվում է ընտրությունների օրը հերախոս բաժանել։ Մարդը չի կարդացել ընտրական օրենքը։ Անունը տվեք, հետեւին զորաբեր։ Դու ես անուն չեմ ուզում տամ, որտեղ պատիվ կլինի անուն տալը իրենց։ Մարդը չի կարդացել ընտրական գորեզգիրքը։ Երիտասարդին կամ հասուն մարդուն չեն բացատրել, որ հիմա պտիչկա դնել նկարելը, դա ոչինչ չէ, ոչինչ է, որովհետև կարող է հանրապետական քվեաթերթիկը վերցնել, պտիչկա դնել, քո անվանդիման նկարել, հետո գցել աղբար կղը եւ ընտրել ցանկացած ձեռքուցիչ։ Հանրապետականը նույն բանը ասում է այս տնօրենների ձայնագրությունների մասին։ Սա այն թեման էր, որին դուք բավական կոշտ արձագանքեցիք, անկախ մարդյուրանքների պաշտպանը ասած մի քաղաքականացրեք երեխաներին, բայց տեսեք, երեք Գագիկ Մինասյանն էր այստեղ իշխող ուժից։ Ասում է, մարդիկ ճշտում են իրենց ընտրազանգվածը, աշխատանքային ժամին իրենց զանգել են, իրենք հանել են, իրենց մոտ է եղել այդ ցուցակը, այսինքն այստեղ ամեն դեպքում խախտում կա, թե ոչ ես ձեզ։ Իհարկե կա, իհարկե կա, որովհետեւ մենք բոլորս էլ շատ լավ գիտենք, որ այդպես չի լինում, որ Հայաստանի Հանրապետության հանրակրթական եւ մանկապարտեզների բոլոր տնօրենները ինչ որ մի այսպես հատուկ դանկոյական սիրով տոչորված լինեն առ հանրապետական կուսակցությունը։ Ես ինքս էլ անձամբ հիմա չեմ տալու այդ տնօրենների անուն իրենց չվտանգելու համար, զրուցել եմ նրանցից շատերի հետ, իրենք ուզում են հայտնվել այդ վիճակում, ոչ, իրենք անհարմար են զգում, որ իրենց սարքել են կներեք զոն նայող, որ իրենց հավասարացրել են միջին վիճակագրական ընտրակեղծարարի, բայց իրենք էլ ասում են շտաբերի, մարզպետարաններից, քաղաքապետարաններից, գյուղապետարաններից մեզ ասվել է, եթե չանեք, չբերեք, ուրեմն զրկվելու եք տնօրենի պաշտոնից։ Այս արատավոր համակարգը մենք պիտի գործենք, մենք պիտի փորձենք կոտրել։ Սա է, եւ այո, ես կոչ եմ արել, եւ ես իմ կոչի տերն եմ, ես շատ հարգում եմ օմբուդսմենին, իդեպ ես իր հետ հանդիպեցի 2 օր առաջ Ամերիկայի դեսպանատանը եւ ասացի, որ իր արձագանքը համարժեք չէր, քանի որ իրեն ներկայացրել էին, որ ես կոչ եմ արել, ուրեմն համատարած բոլոր դպրոցներից հանել երեխաներին եւ երեխաներին պահել տներում։ Ոչ, ես ասել եմ, եթե ձեր հարևանությամբ կան դպրոցներ, որտեղ ուսուցիչները պարկեշտ են, տնօրենները պարկեշտ են, իսկ այդպիսի մենք բազմաթիվ տնօրեններ ունենք, հանեք ձեր երեխաներին եւ տարեք այդ դպրոցները, որտեղ եթե մենք մեր զավակներին վստահել ենք, որպիսի նրանց դարձնենք քաղաքացի, այդպիսի տնօրենների դպրոցներում մեր զավակները չեն դառնալու քաղաքացի։ Տեսեք, ձեր քարոզարշավից մեկ տպավորություն, շատ է խոսվում, շատ է գրվում այն մասին, որ դուք ձեր կուսակից ընկերները բավական կոշտ քննադատում եք, այստեղ եք հիմա շատ կոշտ քննադատում իշխանությունը, բայց Ծառուկյանը ավելի վերապահումով է մոտենում, թիրախային չի քննադատում իշխանությանը։ Գիտեք, յուրաքանչյուր գործիչ ունի իր հռետորաբանությունը, իր ոճը։ Ծառուկյանը բացարձակ խնդիր չունի քննադատելու։ Ծառուկյանն ասում է, ես վերադարձել եմ իմ խաչը կրելու, ես վերադարձել եմ իմ պարտքը իմ ժողովրդին տալու։ Ժողովուրդ, ընտրությունը ձերն է, եւ դուք լսել եք, որ 50-ից ավել բոլոր բնակավայրերում Ծառուկյանն ասել է, ում ուզում եք ընտրեք, բայց ընտրեք ձեր խղճով։ Հիմա ընտրությունը ժողովրդինն է, եւ եթե մեր հայրենակիցները կարծում են, որ իրան գնալու են հանրապետականից գումարը վերցնելու են, գնալու են ընտրելու են հանրապետական ռեյտինգային տեխնացուներին, ով ասենք ասֆալտ է փռում, հարց եմ տալի, ասում եմ, ես քո 2 կիլոմետր ասֆալտը փռել են, քո ինչին է պետք, որ քո երեխան ասֆալտապատ ճանապարով ավելի արագ հասնի Զվարթնոց օդանավակայան արտագաղթելու համար, նոր սկսում եմ մտածել։ Դեք հենց զուշացում արեց նաև Ծառուկյանին, ասաց նյութական խոստումներ մի տվեք։ Ես կարծում եմ, ես դիմել եմ նաև պարոն Մուկուչյանին, երբ որ զուշա, գիտեք, դժվար է մի մարդու, ով տարին 12 ամիս ամեն օր ամեն ժամ օգնել է քաղաքացուն, ասել, գիտեք, պարոն Ծառուկյան, ընտրական օրենսգրքի, այսինչ դրույթի, այսինչ ենթակետով դուք պիտի այս 25 օրը դա չանեք։ Մարդկայինորեն ես հասկանում եմ, ես կհասկանայի Մուկուչյանին, եթե Ծառուկյանը տարի 12 ամիս որևէ մեկին օգնած չլիներ եւ միայն այս ընտրական փուլում, ինչպես անում են հանրապետական կուսակցության ներկայացուցիչները, որ փողոցով անցնում ես, ասֆալտ են փռում, նոր են հիշել, մարդկանց գազի եւ հոսանքի գումարներն են մարում։ Հարգելիներս, ձեր ինչին է պետք իրենց մարած հոսանքի գումարը, եթե ձեր երեխաները ձեզ հետ չեն, եթե ձեր երեխաները տաջիկների նման Ռուսաստանի բարակներում նստած են։ Ի վերջո, ի՞նչ է ասում Ծառուկյանը։ Լսել եք մի անգամ, որ նա ինչ որ մի քաղաքական ուժի հասցեին կոշտ եւ սխալ բառ ասի, ասում է, ընտրությունը ձերն է, բայց ընտրեք ձեր խղճով, որովհետեւ Դավիթ, ես էլի եմ ասում, ապրիլի 3 չի լինելու, ապրիլի 3 կլինի միայն այն ժամանակ, երբ որ մենք տեսնենք, որ
ընտրողի քվեն գողացել են, բայց եթե ընտրողը վերցնելու է գումարը, գնալու է, ինձ չի հետաքրքրում պատճառը, մեկին աշխատանքից են վախացնում կհանեն, մեկին ասում են, չգիտեմ, տնորենի պաշտոնից կհանեք, մեկ ասում է իմ հարևանն է ասֆալտա գցել, մեկ ասում է վերել է իմ երեխայի, չգիտեմ, վիրահատության փողն է տվել, ընտրությունը ձերն է, մենք չենք խնդրելու, մենք ասում ենք, կա վերջի հնարավորություն, նոր սահմանադրությամբ դուք գիտեք, սա առաջիկա 5 տարիների մեր քաղաքական վերջի հնարավորությունն է ունենալու օրինական ընտրված իշխանություն, որը կարող է այս խնդիրները լուծել։ Չեք ուզում, ձեզ դուր է գալիս այս վիճակը, որ ստեղծել է հանրապետական կուսակցությունը, քավլիցի գնացեք եւ ընտրեք հանրապետական կուսակցություն։ Դինի Զորաբյան, մի կողմից ձեր ընդդիմախոսները ձեզ հիշեցնում են 2017-12 թվականներին ձեր կոալիցիոն պաշտոնավարում, այսինքն ասում են այն արատները, որի համար դուք քննադատում եք իշխանությանը, դուք էլ ձեր մասն եք ունեցել։ Եվ մյուս կողմից ընտրակաշարքների մասին խոսեցիք, որոշ ուժեր ձեզ էլ են վերագրում ընտրակաշարքների բաժնում։ Պատասխանեմ երկու հարցին։ 2007-ին առաջի անգամ Բարգավաճ Հայաստանը մասնակցեց խորհրդարանական ընտրություններին եւ գնացին կոալիցիա, եւ նորից եմ ասում, քանի որ կար եւ այսօր էլ առ այսօր ցավոք սրտի կա մեր երկրում հանրապետականի քաղաքական մենաշնորը, 2-3 նախարար ունենալով դու որևէ որոշման, լրջագույն որոշման վրա չես կարող ունենալ ազդեցություն, եւ քանի որ չունեինք 12 թվականին, մենք հրաժարվեցինք կոալիցիա կազմել։ Ինչ վերաբերում է ընտրակաշարք բաժանելուն, ես կրկնում եմ, ես սիրում եմ խոսել փաստերով։ Երբ որ ձեր եթերում մեկը կգա եւ կասի, որ Ծառուկյան Դաշինքի որևէ ներկայացուցիչ բաժանել է ընտրակաշարք, ես եւ դա կապացուցվի, ես պատրաստ կլինեմ ձեր եթերից խնդրելու ներեգություն։ Չկա նման բան, որովհետեւ կրկնում եմ, որտեղ որ գնում ես, այսօր ժողովուրդը մեկ բան է ասում, մենք մեր քվեն տալու ենք Ծառուկյանին, մեկ բան ենք խնդրում ձեզանից՝ պահել մեր ձայնը։ Ես էլ մեկ բան եմ խնդրում ընտրողից՝ եք ձեր ձայնը մեզ եւ վստահ եղեք, որ մենք ձեր ձայնը պահելու ենք։ Ասացիք, որ ապրիլի 3 չի լինելու, ենթադրվում է, որ հետընտրական զարգացումների դուք ձեր ընտրազանգվածին կտանեք միայն մեկ դեպքում, եթե տեղամասերում լինեն տոտալ կեղծումներ։ Ուրեմն, եթե ընտրողը, նորից եմ կրկնում, եթե հարգելի քաղաքացիներ, դուք տարբեր պատճառներով, պատճառները ինձ չթվարկեք, որովհետև ինձ բացարձակ չի հետաքրքրում, դա կլինի փողը, դա կլինի բարեկամ ծանոթը, դա կլինի վարչական ռեսուրսը, դուք գնալու եւ օրինական ձևով ընտրելու եք հանրապետական կուսակցությանը եւ հետո գալու եք ասելու եք Ծառուկյան, դե արի գնանք ազատության հրապարակում, գորանք, հերացիր, հերացիր, սիրելիներս, մեր փորձը, նաեւ իմ երկար տարիների լրագրողական փորձը եւ նաեւ քաղաքական փորձը մեկ բան է վկայում, հերացիր, հերացիր գորալով, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանն է հերացել, հերացիր, հերացիր գորալով, ոչ Ռոբերտ Քոչարյանն է հերացել, հերացիր, հերացիր գորալով էլ Սերժ Սարգսյանը չի հեռանալու։ Իշխանապողության օրը հստակ է, ապրիլի 2-ից, իշխանապողության ժամերը հստակ են, առավոտյան ժամը 8-ից, երբ կբացվի ընտրատեղամասը, մինչև 20:00-ն իշխանապողության վայրը հստակ է, ձեզանից յուրաքանչյուրի ընտրական տեղամասը կտակ մեզ վստահության առավելագույն քվե, մենք տերենք ձեր քվեին։ Դուք նաև 15 թվականի փետրվարի դասերը հաշվի առնելով եք ասում, որ միայն ընտրությամբ է հնարավոր իշխանություն, այսինքն փետրվարը բացարձակապես այլ քաղաքական իրավիճակ էր, հիմա շարունակեմ ձեր միտքը։ Եթե դուք կպարզվի, որ դուք քվեն տվել եք Ծառուկյան Դաշինքին եւ մեր քվեն գողացել են, բնականաբար իհարկե անպայմանորեն կլինի ապրիլի 3, բայց միայն այն դեպքում, երբ որ մենք համոզված կլինենք, որ Ծառուկյան Դաշինքին մեր ընտրողի տված քվեն գողացվել է, միայն այս դեպքում։ Դիգի Զորաբյան, Լևոն Տեր-Պետրոսյանը իր վերջին հեռուստահարցազրույցում երկու կարևոր ուղեր ցեղեց ԲԿ-ի հետ կապված, երկուսի վրա էլ շատ արագ անցնենք, որտեղ ժամանակ գրեթե չունենք։ Առաջին այն էր, որ ասաց Արցախյան հակամարտության կարգավորման հարցում դուք լուծում չեք առաջարկում։ Լուծում չունեք։ Ես կարծում եմ, ես անկեղծ ասած շատ հարգում եմ առաջին նախագահին որպես մտավորական եւ գիտնական, բայց ինձ համար բացարձակ հասկանելի եւ ընդունելի չեն իր վերջի, ուրեմն, քաղաքական օրակարգը, հատկապես Լեռնային Ղարաբաղի հարցով։ Մենք լուծում ունենք եւ տպավորություն չստացվի, թե Ծառուկյան Դաշինքը դեմ է խաղաղությանը։ Այո, մենք ուզում ենք խաղաղություն, բայց խաղաղությունը չեն մուրում, բայց խաղաղություն պիտի ուզենա նաեւ Ադրբեջանը։ Ադրբեջանը, որը մոտ 7 միլիարդի զենք է առել, հաստատ այդ Ադրբեջանը չի պատրաստվում խաղաղության, եւ հաստատ այդ Ադրբեջանը եւ այդ Ադրբեջանի քաղաքական էլիտան պատրաստ չէ որևէ փոխիչման։ Դիգի Զորաբյան, երկրորդ ուղերձը, որ հղեց, շատ ավելի կարևոր է ստեղության ձեր դաշինքի համար, ասաց Ծառուկյան ֆենոմենը քաղաքագիտական կանոններով բացատրելի չէ, Տեր Պետրոսյանն ասաց։ Սա հաջողախոսություն է, թե քննադատություն։ Ես կարծում եմ, սա ճիշտ գնահատական է իրավիճակի, որ Ծառուկյան ֆենոմենին։ Այո, բոլորը փորձում են Ծառուկյանին
տեղավորել ինչ-ինչ քաղաքագիտական այսպես չափումների մեջ։ Այո, Ծառուկյանը դա երևի թե մի յուրատեսակ ֆենոմեն է, յուրատեսակ բրենդ է, մի գործիչ է, որի հետ ժողովուրդը մշտապես կապել եւ կապում է իր հույսը։ Դա այդպես է։ Այս մասով ես երևի թե եթե վարչապետ է դառնում, միևնույնն է, պիտի քաղաքագիտական կանոնների մեջ տեղավորվի դիտքին զորանա։ Ես վստահ եմ, որ պետք չի ուրեմն առաջնորդվել ինչ-ինչ ճղճին վերլուծություններով։ Ես ես վստահեցնում եմ, որ Գագիկ Ծառուկյանը, որը հիմնական մեր տնտեսագետների հետ այդ բոլոր մեսիջները մեր 15 կետերի, որ գրված են, դրանց բոլորի հեղինակը Ծառուկյանն է։ Ես ես վստահեցնում եմ, որ Գագիկ Ծառուկյանը, եթե իհարկե ինքը համաձայնի, եթե իհարկե ինքը ընդունի մեր առաջարկը, լինելու է հրաշալի վարչապետ։ Տիկին Զորաբյան, ավարտում ենք 1 րոպե ժամանակ ունենք, խնդրեմ շատ կարճ։ 15 կետերը բավական շատ քննադատության արժանացան, շատերը այն պոպուլիստական համարեցին։ Եղել է մի քննադատություն, որը ընդունել եք եւ վերանայել եք ձեր 15 կետերի իրականացման։ Որևէ այսպես փաստարկված քննադատություն չի եղել, եւ եթե դուք ունեք հնարավորություն, եթե ունեք ժամանակ, եթերաժամանակ, ես նորից հիմա ձեր հերուստա եթերին ցանկացած, ուրեմն ցանկացած տնտեսագետի հրավիրում եմ մեր տնտեսագետների հետ բանավեճի, փորթող փորձեն փաստարկներով ապացուցել, որ 15 կետերը իրատեսական չէ։ Դա կարող է լինել միայն վաղը, վաղը Քարոզ Արշավի վերջին օրն է։ Հրավիրեք ում որ ցանկանում եք մեր տնտեսագետները, Միքայել Մելքումյանը, Վարդան Ոստանջանը, մեր միուս տնտեսագետները պատրաստ են կետ առ կետ, դրույթ առ դրույթ բացատրել բոլոր այն ռեսուրսները։ Հիշում եք, որ մենք այստեղ արդեն արել ենք նման նախատեսակ եղել արդյոք։ Ես հիշում եմ եւ ես պատրաստ ես առաջարկում եմ շատ ավելի լուրջ տնտեսագետի հրավիրել, մեր տնտեսագետները պատրաստ են այդ բանավեճին։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, հաջողություն Ծառուկյան Դաշինքին, առաջիկա խորհրդարանական ընտրություններում։ Հարգելի հեռուստադիտողներ, այսպիսով մենք ավարտեցինք 4 շաբաթ տևած հանդիպումները, քննարկումները քաղաքական գործիչների հետ։ Ապրիլի 2-ին յուրաքանչյուր արժանապատիվ պետք է մտնեք քվյախուց և կատարեք ընտրություն։ Իհարկե այդ օրը երկիր մեդիան կաշխատի արտակարգ ռեժիմով և մենք պարբերական միացումներ կունենանք տեղամասեր։ Երեկոյան 8-ից հետո էլ արդեն դարձյալ ուղիղ միացումներով քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ կքննարկենք հիմնական գնահատականները, թե ինչպես անցան ընտրությունները։ Այսքանը, կհանդիպենք, հաջողություն բոլորիս, հաղթանակ Հայաստանին։